Բարի կեսօր, Open Media-ի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում Re News լրատվականը, տաղավարում է Լուսինե Ղարսայանը։ Այսօր արտգործնախարար Արարատ Միրզոյանն ու Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Կայա Կալասը Բրյուսելում կստորագրեն համագործակցության նոր Հայաստան-Եվրամիություն գործընկերության ռազմավարական օրակարգի փաստաթուղթը։ Եվրամիության ընդարձակման հարցերով հանձնակատար Մարտակոսը Բրյուսելում հայ լրագրողների հետ հանդիպմանը հայտնել է, որ ստորագրվելիք փաստաթուղթը մի քանի կարևոր, այդ թվում անվտանգային պաշտպանական բաղադրիչներ է ներառում, սակայն չի հստակեցրել, թե ինչ անվտանգային պաշտպանական կոնկրետ համագործակցություն է նախատեսում փաստաթուղթը։ Նշվում է, որ Երևանի ժամանակով ժամը 14:30-ին կողմերը հանդես կգան համատեղ մամուլի ասուլիսով։ Եվրամիության ընդարձակման հարցերով հանձնակատար Մարտակոսը նաև հայտարարել է, որ հայաստանյան գրանցում ունեցող օդանավերի թռիչքների արգելքը Եվրամիության տարածքում պահպանվում է ոչ թե քաղաքական, այլ տեխնիկական գործընթացների պատճառով Եվրամիության թռիչքային անվտանգության սև ցուցակից դուրս գալու համար Հայաստանը որոշ քայլեր դեռ չի կատարել։ Նշեմ, որ սեպտեմբերին տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդատյանը հայտնել էր, թե եվրոպացի մասնագետների արձանագրած թերությունների հիմնական մասը վերացվել է ու չէր բացառել, որ Հայաստանը Եվրամիության ավիացիոն սև ցուցակից կարող է դուրս գալ այս տարվա վերջին։ Էլեկտրական շարժիչով մեքենաների ներմուծման դեպքում ավելացված արժեքի հարկից ազատման արտոնությունը կերկարաձգվի ևս 1 տարով։ Ազգային ժողովում հայտարարել է էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Նրա խոսքով կառավարությունը սրանով նպատակ է դրել խթանել էլեկտրական շարժիչով տրանսպորտային միջոցների ձեռքբերումը։ Ընդդիմադիր падգամավոր Արտուր Խաչատրյանն էլ իրավիճակը խայտառակ է որակել, ասել է պետությունը հարկահավաքների փողերը ուղղում է ինչ-որ բիզնեսներին, որպեսզի այդ բիզնեսները մեքենան մտցնեն Հայաստան առանց ավելացված արժեքի հարկ վճարելու և Հայաստանից արտահանեն։ Ազգային ժողովում քննարկվում է նաև առողջության համընդհանուր ապահովագրության և կից նախագծերի փաթեթը։ Ըստ առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի, սրանով Հայաստանի բոլոր քաղաքացիներին միավորում են մեկ ապահովագրական զամբյուղի մեջ, որպեսզի հավասարակշռեն բոլոր քաղաքացիների առողջական, ֆինանսական ռիսկերը։ Նորից պիտի շեշտադրեմ, որ այն համընդհանուր է, այսինքն ներառելու է Հայաստանի բոլոր քաղաքացիներին, բայց չի ծածկելու բոլոր քաղաքացիների և ամեն անհատի ողջ առողջապահական կարիքները, այլ ուղղված է հիմնական հիվանդացության և մահացության բեռ հանդիսացող վիճակների, հիվանդությունների մեղմանը, դրանց առողջապահական ամենալավ արդյունքների ապահովմանը։ Երեկոյան վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր ֆեյսբուքյան էջում գրել է, որ քաղաքացիական պայմանագիր և վարչության արտահերթ նիստ է հրավիրել падգամավորի թեկնածուների գրանցման գործընթացը սկսելու համար։ Խոսելով կառավարող ուժի մասին, վարչապետը շեշտել է, որ քաղաքացիական պայմանագիրը հատուկ պատասխանատվություն է զգում երկրում քաղաքական միջավայրի, մթնոլորտի, կուլտուրայի զարգացման գործում։ Քաղաքացիական պայմանագրի վարչության որոշմամբ ընդունվել է կուսակցության էթիկայի կանոնագիրք, որում ստանդարտներ ենք սահմանում ինքներս մեզ համար։ Դրանով իսկ հայտարարելով ինքներս մեզ հայհոյախոսության անձնական թիրախավորման, վիրավորանքի դաշտից դուրս դնելու, ինչպես նաև բարևարկության լավագույն ստանդարտներին մեր նվիրվածության մասին, ասել է վարչապետը։ Բանտում գտնվող Վրաստանի նախկին նախագահ Միխեիլ Շահակաշվիլին մեղադրել է գործող իշխանություններին արևմտյան գործընկերների, նաև Հայաստանի և Ադրբեջանի հետ հարաբերությունները վատթարացնելու մեջ։ Ըստ նրա, վարչապետ Իրակլի Կոբախիձեն Հայաստանից պահանջել է Երևանից արտաքսել վրացական հասարակական գործիչներին, որոնք ճնշումների ենթարկվելով հանգրվանել են Հայաստանում, իսկ Փաշինյանի կառավարությունը պատասխանում է, որ Հայաստանում չկա և չի լինելու օտարերկրյա գործակալների մասին օրենք և վրացիների ազատությունը սահմանափակելու հիմքեր չկան։ Ըստ Սահակաշվիլիի, Կոբախիձեն Երևանին իբր սպառնում է ապրանքների տեղաշարժման սահմանափակումներով։ Նախկին նախագահը պնդում է, որ Թբիլիսին արդեն իսկ այդ խնդիրները ստեղծել է Ադրբեջանի համար։ Վրաստանում շաբաթներով ձգձգվում են Թուրքիայից եկող բեռների տարանցումն Ադրբեջան։
Ադրբեջանական կառավարամետ լրատվամիջոցները գրում են, որ Վրաստանի տարածքով ադրբեջանական բեռնատարների տարանցումը, որը տասնամյակներ շարունակ կանխատեսելի երթուղի էր, վերածվել է քաոսի, սկսել է լուրջ խափանումներ գրանցել ադրբեջանցի վարորդները բախվում են շաբաթներ տևող սպասումների եւ վրացի մաքսավորների կամայականություններին։ Ըստ հրապարակման վրացի պաշտոնյաները վարորդներին անգամ ասել են գնացեք ձեր Զանգեզուրի միջանցքով։ Բաքուն այս արտահայտությունները մեկնաբանում է որպես հուզական խանդի դրսևորում Թբիլիսիի կողմից տարածաշրջանային լոգիստիկ մենաշնորհը կորցնելու հեռանկարի պատճառով։ Բաքվի մամուլում հնչում են սպառնալիքներ հնչեցնելով Վրաստանում մեծ ադրբեջանական համայնքի մասին, որը խիստ զգայուն է անարդարության ցանկացած դրսևորման նկատմամբ, իսկ Ադրբեջանի նկատմամբ անարդարությունը երբեք անպատասխան չի մնում։ Արագածոտնի թեմի հոգևորականները համատեղ ստորագրությամբ անվերապահ հավատարմություն են հայտնել իրենց կատարած ուխտին հայ եկեղեցու վարդապետությանը, նվիրապետությանը, նրա կանոններին ու սկզբունքներին։ Նաև հավատարմություն են հայտնում Մայրաթոր Սուրբ Էջմիածնին եւ նրա գահակալին Գարեգին II կաթողիկոսին։ Խստորեն դատապարտում ենք Սուրբ Պատարագի արարողության ընթացքում վեհապար հայրապետին վերաբերող հատվածների միտումնավոր զեղչումները։ Այն հակականոնական է, ոչ պատշաճ վերաբերմունք հայ եկեղեցու նվիրապետության նկատմամբ եւ պառակտիչ դրսևորում։ Ստեղծված կացությունը թույլատրում է մեզ մեր պարտքը համարել մեծ պարտավորությամբ եւ պատասխանատվությամբ մեր հավատարմությունը հայտնել, խոստանալով ըստ ամենայնի հնազանդվել հայ առաքելական Սուրբ եկեղեցու օրենքներին, հետևել ավետարանի խոսքի ճշմարտությանը, Աստծուն պաշտել եւ ծառայել սրբությամբ եւ արդարությամբ, Սուրբ եկեղեցու պայծառության համար, նախաձեռնությամբ, գործով եւ խոսքով լինել եկեղեցու մեջ։ Հայաստանի գործող կառավարության եւ Սփյուռքի մի հատվածի միջև հարաբերությունները շարունակում են սրվել։ Այս պահին ավելի քան 10 սփյուռքահայի Հայաստանը անցանկալի անձ է ճանաչել Կանադայից, Միացյալ Նահանգներից եւ Ֆրանսիայից։ Այս գործընթացը սկսվել է 2023 թվականից, երբ առաջինը ֆրանսահայ ընկերությունների համակարգող խորհրդի համանախագահ Մուրադ Փափազյանի մուտքն արգելվեց Հայաստան։ Սակայն նախորդ տարի Փափազյանը առաջին ատյանի դատարանում վերականգնել էր հայրենիք վերադարձի իր իրավունքը եւ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի միջնորդության արդյունքում Փաշինյանը զիջել եւ ազգային անվտանգության ծառայությունը վճիռը չի բողոքարկել։ Սակայն մի շարք սփյուռքահայեր դեռևս վիճարկում են արգելքի վճիռը։ Նրանց շարքում է Ֆրանսիայից դաշնակցական Նժդե Գարագավորյանը։ Reopen Media-ի ֆրանսերեն թողարկման հեղինակ Հասմիկ Առաքելյանը զրուցել է նրա հետ։ Ֆրանսերեն հարցազրույցը հայերեն ամփոփել է ռեպորտաժում։ Persona non grata թե ընդդիմադիր սփյուռքահայերին լրացնելու փորձ։ Արդեն 3 տարի է ֆրանսահայ Նժդե Գարագավորյանի մուտքը Հայաստան արգելված է եւ նա չի կարողանում հայրենիք այցելել։ Բացատրություններ այդպես էլ չի ստանում։ Իր իրավունքը փորձում է վերականգնել դատարանում, սակայն դեռևս դրական արդյունք չկա։ Ֆրանսահայ երիտասարդը համոզված է, այդ ամենը կախված է մեկ անձից եւ այդ անձը Նիկոլ Փաշինյանն է։ Նժդեի բախտին արժանացել է եւս 16 հայ։ En vérité, dans les rapports qu'on a reçus, Ճիշտն ասած, ԱԱԾ-ից ստացված զեկույցներից մենք իրականում չենք հասկանում, թե կոնկրետ ինչում են ինձ մեղադրում։ Խոսում են ազգային անվտանգության մասին, պետական գաղտնիքների մասին եւ այլն, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ այս ամենը դատարկ խոսակցություններ են։ Մենք շատ բաց, երբեմն նույնիսկ կատաղի կերպով ընդդիմախոսել ենք Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությանը։ Ճիշտ է, Հայաստանի մեր գործընկերները փորձում են անել անհրաժեշտը դատարաններում իմ իրավունքները պաշտպանելու համար, բայց ցավոք դա ոչնչի չի հանգեցնում։ Տպավորություն է, որ ամեն ինչ կախված է մեկ անձից եւ դատավորները, փաստաբանները ոչ մի ազդեցություն չունեն։ Հույս ունենք, որ մի օր ինչ-որ մեկը կունենա քաջություն եւ ուժ ասելու, որ այս գործը շինծու է, բայց առ այսօր մենք նման դատավորի չենք հանդիպել։ par Pachignan. Նժդեհը պատմում է, շատ կապված է եղել Արցախի հետ։ Պատերազմից հետո նույնիսկ հասել է այնտեղ հումանիտար օգնությամբ։ Ֆրանսիայում դրամահավաք է անցկացրել, 650 գազի բալոն է գնել իր ընկերների հետ եւ բաժանել Արցախի անապահով ընտանիքներին։ 2021-ի ամանորը դիմավորել է այնտեղ, ասում է, կորցրինք Արցախը, իսկ հիմա նույնիսկ չի կարողանում Հայաստան գալ, ծանր ապրումներ ունի։ Dans les années du génocide, Ցեղասպանության տարիներին լինի Ստամբուլում թե այլուր շատերը կարծում էին, թե օսմանցիների հետ հնարավոր է խաղաղ ապրել։ Այո, իհարկե, ոմանք լավ էին ապրում Կոստանդնուպոլսում, բայց նրանք բոլորը խոշտանգումների ենթարկվեցին, կախվեցին, գլխատվեցին մի քանի օրվա ընթացքում։ Ուստի նույնիսկ եթե այսօր ոմանք պնդում են, թե որոշակի սոցիալ-տնտեսական բարելավում է զգացվում Հայաստանում, բայց չէ որ մի կողմից մենք կորցրինք Արցախը, կորցրինք Հայաստանի վահանը։ Մյուս կողմից քաղաքական դատական ճնշումները հասնում են գագաթնակետին։ Տեսնում ենք 17 արդարների գործը, տեսնում
ենք լրագրողների գործը, որոնք բանտարկվում են հայտնի ոդքասթից մեկ օր հետո, որի ժամանակ որոշ թեմաների եւ որոշ մարդկանց մասին առանց ձևականությունների բաց ու հստակ խոսք են ասել։ Սա անթույլատրելի է։ Ես չեմ կարողանում հասկանալ, թե ինչպես Ֆրանսիայի կամ արևմտյան երկրների որոշ դեսպանատներ տեսնում են այս ամենը եւ չեն արձագանքում։ Պատկերացրեք Ֆրանսիայում ինչ-որ մեկին այս նույն մեթոդով ձերբակալեին եւ բանտարկեին, ինչպես եղավ Սամսոնյանի եւ Սաղաթելյանի դեպքում։ Պատկերացնենք այս նույն սցենարը Ֆրանսիայում։ Երկու լրագրող վատ են արտահայտվում նախագահ Մակրոնի կամ վարչապետի մասին։ Հաջորդ օրը դիմակավորված ոստիկաններ զենքով գան այդ մեդիա գործիչների հետևից։ Դա իսկական սկանդալ կլիներ, բայց Հայաստանում ըստ երևույթի այսօր այն ամեն ինչ անում է Նիկոլ Փաշինյանը ընդունելի է, անդուրժելի է։ Ենթադրում եմ, որ դա աշխարհաքաղաքական առուծախի մեջ Փաշինյանին իր տեսակով որոշակի լավություն անելու համար է։ Իսկ արդյոք Ֆրանսիայի հայ համայնքում կան երիտասարդներ, որոնք շարունակում են պայքարել հայ դատի համար, ինչպես անում էր ժամանակին ավագ սերունդը, թե Հայաստանում եղած պառակտումն ու ատելության խոսքը հասել է նաև այնտեղ, իսկ ոմանք նույնիսկ համակերպվել են ստեղծված իրավիճակի հետ։ Բոլորի անունից Նժդեհը պատասխանելու իրավունք իրեն չի վերապահում, սակայն խոսում է իր տեսածի ու լսածի հիման վրա։ Il y a beaucoup de gens qui aujourd'hui sont touchés par la rhétorique de Pachinian qui disent Շատ մարդիկ այսօր բարոյալքված են։ Ասում են, որ վերջ, մենք պարտվել ենք, պետք է ընդունել իրականությունը, պետք է բացել խաղաղության դարաշրջանը թուրքերի եւ ադրբեջանցիների հետ։ Մենք այդքան էլ ված չենք ապրի ադրբեջանական գազով, Թուրքիայի հետ առևտրով եւ այլն։ Այս կարծիքը իհարկե քչերն ունեն, բայց ցավոք հավատում են այդ թեզերին։ Սակայն ես կարող եմ պնդել, որ հենց որոշակի գործողություններ արվեն, որոշակի փոփոխություններ տեղի ունենան Հայաստանում, բոլոր իրենց մեջ կվերագտնեն հայրենասիրությունը, որն ունեցել են տասնամյակներ շարունակ։ Դա այն է, որ հայ մարդը, որը պայքարում է իր իրավունքների համար եւ հպարտ է դրանով, արգանք ունի իր եկեղեցու նկատմամբ, հարգում է ավանդական ընտանիքի գաղափարը եւ հայն այն մարդն է, որը համարում է բոլոր նրանք, ովքեր իրեն զրկում են իր իրավունքներից, իր թշնամիներն են։ Մենք չենք վախենում իրերն իրենց անուններով կոչելուց։ Մենք այսօր ամենուր տեսնում ենք, թե ինչպես են պատերազմ, զոհաբերություն եւ նմանատիպ այլ բառերը վերագտնում իրենց իմաստը։ Իսկ մենք լինելով այս հասարակության մեջ փորձում ենք ջնջել այս բառերը մեր բառարաններից։ Սա ճիշտ ճանապարհ չէ։ Ես Հայաստանի թշնամին չեմ, շեշտում է ֆրանսահայ Նժդեհը եւ հավելում. Հայաստանը յուրաքանչյուր հայի հայրենիքն է եւ ոչ ոք իրեն իր արմատներից զրկելու իրավունք չունի։ Հասմիկ Առաքելյան, Reopen Media։ Ռոյթերսին հայտնի է դարձել, որ Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոյի հետ նոյեմբերի 21-ին կայացած հեռախոսազրույցում Դոնալդ Թրամփը նրան մեկ շաբաթ ժամանակ է տվել երկրից անվտանգ հեռանալու համար։ Նոյեմբերի 28-ի հաջորդ օրը Թրամփը հայտարարել է Վենեսուելայի օդային տարածքի փակման մասին։ Մադուրոն մի շարք պայմաններ է առաջ քաշել, որոնց մեծ մասը Թրամփը մերժել է։ Իտալիան պաշտոնապես հաստատել է Ուկրաինային տրամադրվող ռազմական օգնության 12-րդ փաթեթը, Կիևը կստանա ռազմական նյութերի, տեխնիկայի եւ սարքավորումների հերթական խմբականակը։ Անվտանգության նկատառումներով փոխանցված ռազմական տեխնիկայի ամբողջական ցանցը գաղտնի է պահվում։ Միջազգային լրահոսին հետևում է Դավիթ Կենջոյանը։ Ռազմաճակատում իրավիճակը կտրուկ սրվել է։ Ռուսական ուժերը հրթիռակոծել են Դնեպրը եւ հայտարարել ռազմավարական նշանակություն ունեցող Պոկրովսկ եւ Վովչանսկ քաղաքների գրավման մասին։ Թեև Կիևը պաշտոնապես չի հաստատել այդ տարածքային կորուստները։ Այս ֆոնին ակտիվացել են դիվանագիտական ջանքերը։ Նախագահ Զելենսկին Փարիզում Ֆրանսիայի աջակցությունն է ստացել անվտանգության երաշխիքների եւ Ռաֆալ կործանիչների հարցում, որից հետո մեկնելու է Իռլանդիա քննարկելու Միացյալ Նահանգների հետ Ֆլորիդայում վարած բանակցությունների արդյունքները։ Կողմերը դիտարկում են ԱՄՆ-ի առաջարկած խաղաղության ծրագիրը, որի շրջանակում Մոսկվայում նախատեսվում է նաև Վլադիմիր Պուտինի հանդիպումը Թրամփի հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆի հետ։ Товарищ Главнокомандующий Объединенной группировки войск решает задачу плана специальной военной операции. Начальник генерального штаба генерал Միևնույն ժամանակ Պուտինը պատրաստվում է 2021 թվականից ի վեր առաջին անգամ այցելել Հնդկաստան, ամրապնդելու պաշտոնական եւ տնտեսական կապերը, չնայած արևմտյան ճնշումներին։ Միացյալ Նահանգները շարունակում է մեծացնել ճնշումը Վենեսուելայի նկատմամբ։ Պուերտո Ռիկոյում ակտիվացնելով ռազմական ավիացիան եւ հայտարարելով երկրի օդային տարածքի հնարավոր շրջափակման մասին։ Թմրամիջոցների դեմ պայքարի շրջանակում իրականացված հարվածներից հետո։ Այս լարվածության եւ Վաշինգտոնից հնչող ահաբեկչության մեղադրանքների ֆոնին նախագահ Նիկոլաս Մադուրոն հանրաքվեի ժամանակ երդվել է անմնացորդ հավատարիմ լինել ժողովրդին, միաժամանակ անգլերեն կոչերով ու պարերով խաղաղության յուրօրինակ ուղեր ցղելով Միացյալ Նահանգներին։ Իրավիճակը սակայն մնում է հակասական, քանի որ չնայած ռազմական սպառնալիքներին, նախագահ Թրամփը հաստատել է Մադուրոյի հետ ունեցած հեռախոսազրույցի փաստը եւ այժմ խորհրդականների հետ քննարկում է ճգնաժամի կարգավորման հետագա քայլերը։
Կուբայի իշխանությունները հաստատել են երկրում մոլեգնող դենգե եւ չիկունգունյա վիրուսների համաճարակի լրջությունը, որն արդեն ախտարել է բնակչության 1/3-ին եւ խլել 33 մարդու կյանք, որոնց գերակշիռմասն անչափահասներ են։ Համաճարակի դեմ պայքարը ձախողվել է երկրի ծանր տնտեսական վիճակի պատճառով, քանի որ վառելիքի եւ ֆինանսների սղությունը խոչընդոտում է մոծակների դեմ ախտահանող աշխատանքներին, իսկ դեղորայքի պակասը բարդացնում է բուժումը։ Առողջապահության նախարարության տվյալներով իրավիճակը շարունակում է վատթարանալ եւ միայն վերջին շաբաթվա ընթացքում գրանցվել է վարակման ավելի քան 5700 նոր դեպք։ Նիգերիայի Նիգեր նահանգում ահագնացող բանդիտիզմի եւ գյուղական վայրերում պետական անվտանգության ուժերի բացակայության պատճառով ավելի քան 50,000 կամավորներ միավորվել են պաշտպանելու տեղի բնակչությանը զինված հարձակումներից, որոնք 2025 թվականի առաջին կեսին արդեն մեծ թվով կյանքեր են խլել։ Աշխարհազորայինները վտանգելով իրենց կյանքը ստանձնել են առաջնագծի պաշտպանությունը եւ այժմ բանակի ու ոստիկանության հետ համատեղ իրականացնում են Սուրբ Մարիամ դպրոցի առևանգված աշակերտների որոնողական աշխատանքները։ Որպես իր առաջին արտասահմանյան ուղևորության կարևոր փուլ, Հռոմի Պապ Լևոն 14-րդը այցելել է Լիբանանի Բկերկե քաղաք, որտեղ հազարավոր երիտասարդների եւ տարբեր դավանանքների ներկայացուցիչների հետ հանդիպանը քարոզել է միասնություն եւ միջկրոնական երկխոսություն։ Իսրայելի եւ Հեզբոլայի միջև տեղի ունեցած ավերիչ պատերազմի հետևանքները հաղթահարելու նպատակով Պոնտիֆիկոսը անդրադարձել է երկրի խորը վերքերին եւ հորդորել երիտասարդությանը չկորցնել հույսը, օգտագործելով իրենց եռանդը պատմության ընթացքը դեպի խաղաղություն փոխելու համար։ Այցը մեծ ոգևորություն է առաջացրել ներկաների շրջանում, որոնք Սուրբ Աթոռի գահակալի ներկայությունը գնահատել են որպես լիբանանցիների միավորող խաղաղության խորհրդանիշ։ Դավիթ Գենջոյան, Ռիոփն մեդիա։ Խառամենամարտերի թեթև քաշային կարգում UFC դասակարգման առաջին համար Արման Ծառուկյանը մենամարտ կանցկացնի Երևանում դեկտեմբերի 30-ին։ Կանցկացվի մերկ բրոնզներով Hype Fighting լիգայի առաջին մրցաշարը, մրցակիցը հայտնի կդառնա շուտով։ Արման Ծառուկյանը սոցիալական ցանցերում հրապարակած տեսանյութում խոստացել է, որ մրցակցի անունը շոկային կլինի։ Եվ վերջում եղանակի մասին հիդրոթերապևտաբանները հայտնում են, որ հանրապետության առանձին շրջաններում այսօր սպասվում են թույլ տեղումներ, լեռնային շրջաններում գիշերային ժամերին ձյան եւ ձնախառն անձրևի, հովտային շրջաններում անձրևի տեսքով։ Դեկտեմբերի 3-ից 6-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 2-ից 4-ը աստիճանաբար կնվազի 2-ից 4 աստիճանով։ Փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ երկրի տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են սպիտակի ոլորաններում արկա է մերկասառույց, վարորդներին հորդորում են երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Վրաստանից էլ հայտնում են, որ Ստեփան-Ցմինդա-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Այժմի համար նախատեսել էինք այսքանը, առավել թարմացված տեղեկատվությամբ Ռի Նյուզը եթերում կլինի ժամը 17-ին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, բարին ընդ ձեզ։